Նիկոլ Փաշինյանը հայ հանրապետության համար 1 ստախոսն է, եւ քանի որ Նիկոլ Փաշինյանը իրենց ասել է. «Ձեզ ողջունում եմ ձեր քաջության, համարձակության», երբ որ Նիկոլ Փաշինյանը մեկին քաջ է կոչում, խոսում է այդ մասին, որ ինքը վախկոտ է։ Եթե մեկին ասում է, որ դու համարձակ ես, ուրեմն ինքը լկտի պահվածք ունի, եւ ասենք Նիկոլ Փաշինյանին իմանալով մենք հասկանում ենք, որ որևէ մեկին, որ ինքը գովում է, վարկաբեկվում է։ Այսօր ասում է գնել մեկը հավատացյալներից գնել Սարգսյանը քեզ իր ուղիղ եթերում քննադատել է, ասի շատ շնորհակալություն իրենից, որտեվ եթե իրեն ինքը ինձ իր եթերում գովի, հարազատ բարեկամ չեմ ունենա, ընկերներից մեծ մասն էլ ինձանից կհրաժարվեն։ Այսինքն եթե գնել Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանի նմանները մեզ քննադատում են, մենք դրանից շատ ուրախ ենք։ Եթե ոմանց Նիկոլ Փաշինյանը գովում է, արդեն ամոթ է իրենց։ Դա քրիստոնեական է, հա, ասել Նիկոլ Նիկոլ Փաշինյանը ինքը, հա, ասեմ, համար մեկ մոլորված զավակ պետք է հոգևորական օրինակ այդպես խոսի։ Ինքը մոլորված զավակ չի, ինքը մոլորեցնող գայլ է, եւ մեր բարեպաշտ ժողովուրդին էլ գառան մորթով գայլերից զգուշացնում ենք։ Ինքը գառան մորթով գայլ է։